Artur Vanețianն այսօր հանդես է գալու հայտարարությամբ, նա հայտնելու է, որ շարունակելու է սկսած պայքարը, առանձնանալով դիմադրություն շարժումից գրել է հրապարակը։ Ըստ օրաթերթի չի բացառվում, որ հայրենիք կուսակցության նախագահը հայտարարի նաև մանդատը վայրդնելու մասին։ Իրավապահ համակարգում փնտրում են ապարանի դեպքերի մեղավորներին, ըստ ժողովուրդ օրաթերթի ակտիվորեն քննարկվում է, թե որ մարմնի որ ղեկավարի անգործության պատճառով են հնչել կրակոցներ, ինչու իրավապահներին չի հաջողվել վերահսկել օրեր շարունակ ընթացող բախումները, խուսափելու համար իրավիճակի այդպիսի հանգուցալուծումից։ Որոշ գործընթացներ հուշում են, որ իշխանությունը գնում է Երևանի ավականու արտահերտ ընտրության, գրում է հրապարակը։ ԿՊԱ-ական մի խումբ падգամավորներ խորհրդարան են բերել ընտրական օրենսգրքում փոփոխությունների փաթեթ, որում ներառված է նաև Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մարմնում փոփոխությունների նախագիծ։ Առաջարկվում է ավականուն տալ օրենքով ինքնալուծարվելու հնարավորություն, ըստ օրաթերթի, դրանից կարելի է ենթադրել, որ Փաշինյանն ու նրա թիմը չեն ուզում սպասել 1.5 տարի և հնարավոր է գնան արտահերտ ընտրությունների։ Պաշտոնաթող գեներալ Սերյան Սարոյանի առողջական վիճակը վատթարացել է, հայտնում է հրապարակը, օրերս նրան կրկին արտերկիր են տարել, այս անգամ Բելարուս։ Սարոյանն այլևս չի կարողանում քայլել և տեղափոխվում է բացառապես սայլակով։ Սամվել Բաբայանի հիմնական շահագրգռվածությունը բիզնեսն է, գրում է Փաստը։ Բաբայանին լավ ճանաչողներից մեկը օրաթերթին պատմել է, որ Բաբայանը որևէ իշխանության հետ գործակցության է գնում բացառապես շահադիտական և բիզնես արտոնություններ ստանալու նպատակներով։ Աղբյուրի փոխանցման, Արցախում և Հայաստանում շինարարական աշխատանքների հետ կապված արդեն իսկ կան կոնկրետ պայմանավորվածություններ, ինչ վերաբերում է մամուլում շրջանառվող լուրերին, թե Բաբայանը հավակնում է Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնին, Փաստի աղբյուրը փոխանցել է, որ իրականում նա չի ցանկանում այդ պաշտոնը ասել, լով թե բան չեն թողել, որ գնաս աշխատես։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Չարչյանի շուրջ, որը կրկին զբաղվում է Իզմիրլյան բժշկական կենտրոնի փաստացի ղեկավարմամբ, դժգոհություններ կան։ Ժողովուրդ օրաթերթի նահանգած աշխատակիցների պնդմամբ Չարչյանի պահվածքն ու կանոնները խիստ անընդունելի են։ Նա ասել է, թե յուրաքանչյուր հիվանդից որքան է վճարելու հիվանդանոցում, որքանն իրեն պահի։ Դժգոհություններ է առաջացրել նաև փոխտնօրենի ժամանակավոր պաշտոնակատարի նշանակումը, որը Չարչյանի մտերիմներից է։ Վերջինը մատ թափտալու ոճով է շփվում բոլորի հետ հիվանդանոցում անառողջ մթնոլորտը։ ԿՊԱ-ական պատգամավոր Ռուստամ Բաքվյանի կնոջ հայտարարություններով կզբաղվի ազգային անվտանգության ծառայությունը, գրում է ժողովուրդը։ Պատգամավորի կինը, հիշեցնենք, սկանդալային բացահայտումներ էր արել, պնդելով, որ Բաքվյանը պարբերաբար ծեծել է իրեն, գումար պահանջել։ Բաքվյանը հերքել է կնոջ պնդումները։